ձևավորմանը, Փաթեթը արտահայտության նախարարությունը ներկայացրել է իրավական ակտերի նախագծերի միասնական հրապարակման միասնական կայքում, դրանք արդեն հասանելի են, հանրային քննարկման ենթակա, և սա այդ հանրային քննարկումներից մեկն է, ապագայում կարծում եմ սա բավական մեծ Փաթեթ է, ապագայում ևս կանդրադառնանք այս հարցերին և ավելի ընդգրկուն ու մեծ կազմով, որովհետև այս անգամ ևս մենք փորձեցինք այնպես անել, որ բոլոր կողմերը ներկա լինեն, բայց ամառային սեզոնով պայմանավորված նաև որոշակի զբաղվածություններով, օբյեկտիվ ու սուբյեկտիվ հանգամանքներով այս կազմով ենք, բայց հոգ չէ, կարծում եմ մեր քննարկումը իսկապես կստացվի, որովհետև մարդիկ են այստեղ, որոնք այս ռեֆորմի ակունքում են կանգնած, և ես հիշում եմ մոտավորապես 2 տարի է կամ ավել մենք խոսում ենք ոստիկանության ներքին գործերի նախարարություն ստեղծելու կարևորության մասին, և վերջապես օրինագծերի Փաթեթը ծավալում ներկայացվել է ոստիկանությունը ԱԻՆ-ը և միգրացիոն ծառայությունը ներքին գործերի նախարարության ներքո, ինչ կփոխի նոր համակարգը, սա է մեր քննարկման թեման, և մեր բանախոսներն են Արփինե Սարգսյանը, ՀՀ արտահայտության փոխնախարար, Քրիստինե Գրիգորյանը, մարդու իրավունքների պաշտպան, Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, իրավապաշտպան։ Մենք հրավիրել էինք նաև ոստիկանության ներկայացուցիչին, որի ներկայությունը չստացվեց ապավել, փորձեցինք կապ հաստատել նաև ազգային ժողովի պաշտպանության և ազգային անվտանգության հարցերով հանձնաժողովին, նրանցից էլ, ինչպես տեսնում եք, այսօր ներկայացուցիչ չկա։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ մեր հրավերը ընդունելու և այստեղ գտնվելու համար։ Տիկին Սարգսյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, որպես օրինագիծը ներկայացրած արդեն նախարարություն, կխնդրեմ ձեր կարծիքը, ընդհանուր գծերով ներկայացնեք, ինչի մասին է խոսքը, արդյոք այս 2 տարիների ընթացքում, որ քննարկվում էր գաղափարը, ինչ փոփոխություններ են եղել, որովհետև ասվում էր հետևյալը, լինելու է նախարարություն, որը քաղաքական մարմին է, զբաղվելու է ուրեմն քաղաքականության մշակմամբ, քաղաքական պատասխանատվություն է կրելու ոլորտի հանդեպ, վերահսկողություն է իրականացնելու հիմնական այսպես ոստիկանության նկատմամբ, և մոտարպես այս գծերով էլ ներկայացվում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հանդիպման կազմակերպման համար և նաև հրավերի համար։ Շատ կարևոր թեմա ենք ըստ էության քննարկում, երկար տարիներ արդեն, իսկ քննարկվել ներքին գործերի նախարարության ստեղծման անհրաժեշտության հարցը և նաև օրենսդրական Փաթեթի համապատասխանաբար եղել հանրային լայն քննարկումներ են ապահովել այս ոլորտում, հիմա կանգնել ենք այն փուլի առջև, երբ որ մենք ունենք կրկին օրենսդրական նոր Փաթեթի ներկայացում հանրային քննարկման տեսքով, բայց մի փոքր վերանայումներով։ Պետք է նշեմ, որ այս երկար ու ձիգ տարիների հսկայածավալ կատարած աշխատանքի հիման վրա Փաթեթը ըստ էության վերանայվել է, բայց պահպանել է գաղափարախոսությունը։ Այսինքն ըստ էության ներքին գործերի նախարարության ստեղծման անհրաժեշտության հետ կապված այս պահին ոչ մի փոփոխություններ չունենք։ Ընդ որում չունենք նաև փոփոխություն այն տեսանկյունից, որ ըստ էության նախարարությունը կլինի ոլորտի քաղաքականության մշակման համար պատասխանատու նախարարությունը, նախ ներքին գործերի նախարարը կլինի քաղաքական պատասխանատուն այս ոլորտում, իսկ ոստիկանությունը և ենթական մյուս կառույցները ըստ էության ամենօրյա գործունեության համար ծառայողական պատասխանատվություն կրողները կլինեն։ Այսինքն այն սկզբունքը, որը դրվել է ոստիկանության բարեփոխումների հիմքում, որ ոստիկանությունը զերծ պահվի քաղաքական պրոցեսներից, ոստիկանությունը ունենա այլ սուբյեկտ ըստ էության, որը պատասխանատու կլինի իր ոլորտային քաղաքականության մշակման համար, իսկ ինքը կիրականացնի այդ քաղաքականությունը, այս կոնցեպտը պահպանվել է։ Պարզապես այն Փաթեթը, որը մեր քաղաքացիները տեսնում են idraft.am կայքում հանրային քննարկման համար դրված, մի փոքր, այսպես ասեմ, վերակազմակերպական փոփոխություններ է կրել, ինչու, որովհետև նախկինում, եթե ներքին գործերի նախարարությունը ստեղծվում էր ոստիկանության և միգրացիոն ծառայության հենքով, այսօր Փաթեթին միացել է նաև արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Ընդ որում պետք է նշեմ, որ սա պարզապես ճաշակի ինչ-որ փոփոխություններ չեն վերակազմակերպական առումով, այս մոդելը նախկինում ևս քննարկման առարկա է դարձվել, ըստ էության ես կցանկանայի սա հատուկ շեշտադրել, քանի որ ի սկզբանե վերագնահատվել են տարբեր մոդելներ և տվյալ փուլում որոշում էր կայացվել գնալ ոստիկանության և միգրացիոն ծառայության հենքով ներքին գործերի նախարարություն ունենալու սխեմայով։ Բայց հաշվի առնելով նաև կրկին մեր միջազգային փորձագիտական քննարկումները կառավարությունում և նաև մեր մյուս շահագրգեր մարմինների հետ ունեցած քննարկումները, ի վերջո մտածել ենք, որ ավելի ճիշտ կլինի միանգամից գնալ համակարգային փոփոխությանը, չակնկալել, որ իհարկե կլինեն շոկային փոփոխություններ, բայց չսպասել, որ օրինակ հաջորդ տարիներին որ մենք կդիմենք այդ շոկային փոփոխություններին։ Եվ ի սկզբանե արդեն ընտրեցինք այն մոդելը, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը, միգրացիոն ծառայությունը և ոստիկանությունը պետք է միավորվեն և ամրապնդվեն, այսպես ասեմ, ներքին գործերի նախարարության տանիքի ներքո։
Ինչու արտակարգ իրավիճակների նախարարությունը միացավ, կարելի ասել, այս օրենսդրական նախաձեռնությանը, այս փաթեթային լուծմանը, որովհետև նաև միջազգային փորձագիտական կարծիքը հանգում է նրան, որ աղետների ճգնաժամային այլ իրավիճակներում ճիշտ կլինի ունենալ մեկ կետից կառավարում։ Ընդ որում, երբ որ մենք խոսում ենք աղետի ճգնաժամային այլ իրավիճակի մասին, պետք չէ անպայմանորեն պատկերացնել արտակարգ իրավիճակների նախարարությանը բնորոշ դեպքերը, որովհետև ընդհանուր առմամբ ոստիկանությունը, մեր միգրացիոն ծառայության գործընկերները առօրյա իրենց աշխատանքներում թեև փոքր, բայց ճգնաժամային տարբեր իրավիճակների հետ են բախվում։ Եվ հետևապես չպետք է առանձնացնենք մեծ և փոքր ճգնաժամային իրավիճակները, այլ պետք է ունենանք մեկ ոլորտային քաղաքականություն մշակող մարմին, որը անկախ նրանից, թե ինչ ծավալի ճգնաժամային իրավիճակի մասին մենք կխոսենք, մեկ միասնական քաղաքականություն կմշակի թե ոստիկանության, թե փրկարար ծառայության և թե նաև միգրացիոն և քաղաքացիական ծառայության համար այս դեպքում։ Եվ կարծում ենք նաև, որ սա կօգնի նաև իրար փոխլրացնող արձագանք ապահովել։ Ճիշտ է, հիմա օրինակ փրկարար ծառայությունը կամ ոստիկանությունը կարող են տարբեր կետերից կառավարվելով իրար հետ համագործակցել, բայց հանրապետությունում տարիներ շարունակ հորիզոնական մակարդակում մենք ոչ արդյունավետ համագործակցության ականատեսն ենք ստացել եղել, և կարծում ենք, որ այս փաթեթը նաև կօգնի նրան, որ մի նախարարության տանիքի ներքո միավորվող կառույցները կկարողանան էլ ավելի արդյունավետ կերպով համագործակցել, իրար նյութատեխնիկական և մարդկային ռեսուրսները փոխլրացման սիստեմայով օգտագործել, և սա նաև կբերի նրան, որ մենք չենք ունենա տարբեր մարմիներում ուրճացված կառուցվածքներ կամ տարբեր մարմիներում տարբեր նույն, այսպես ասեմ, խնդրի լուծմանը միտված նյութատեխնիկական ռեսուրսներ։ Սա թույլ կտա էլ ավելի արդյունավետ կերպով ըստեղության կառավարելի դարձնել պրոցեսները։ Ընդհանրական փոփոխությունները թերևս կարելի է բնորոշել այս կերպ, որ մոդելի փոփոխություն է եղել, բայց գաղափարախոսությունը բնականաբար պահպանվել է, քաղաքական պատասխանատվության և ծառայողական պատասխանատվության դերաբաշխումները հստակ կերպով կրկին ընդգծվել են փաթեթային լուծմամբ, և կարծում եմ, որ սա ճիշտ է, որոշակի շոկային էֆեկտներ ամեն դեպքում կառաջացնի պրակտիկային, որովհետև խոսում ենք երեք խոշոր կառույցների մասին, բայց իրապես կարծում եմ, որոշ ժամանակ հետո կզգանք այն դրական էֆեկտը, որն այս երեք մարմինների միավորմամբ մենք ունենանք հանրապետությունում այս մի քանի հիմնական ֆունկցիաների մեկտեղման շրջանակներում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տիգին Գրիգորյան, այս փաթեթի ձևավորման հիմքերում նաև դուք եք եղել, այն ժամանակ մենք քննարկել ենք նաև ձեզ հետ, երբ որ դուք այլ պաշտոնի էիք, քննարկել ենք ձեզ հետ ընդհանուր, ուրեմն, ոստիկանության բարեփոխումների գաղափարը ընդհանուր գծերով, և հիմա, երբ դուք մարդիրահունքների դիտանկյունից եք նայում արդեն խնդրինա, ինչ խնդիրներ կամ հարցեր կառանձնացնեիք այս փաթեթում, և որին է ուշադրություն դարձված, որ ինչն է բաց թողնվածա ձեր դիտանկյունից, խնդրեմ։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալություն հայտնում քննարկման կազմակերպման համար։ Ըստ էության, Տիգին Սարգսյանը ներկայացրեց մոտեցումները, այսինքն եղած տարբեր քննարկված նախկինում սցենարների դրամաբանության մեջ կատարված ընտրությունը, բայց ես առավելապես կուզենայի կենտրոնանալ հենց նախարարություն որպես այդպիսին ունենալու մասնագիտական ծառայությունից վեր, նրա գործունեության համար քաղաքական պատասխանատու մարմին ունենալու մոտեցմանը, և սա ներկայացնելու հատկապես մարդու իրավունքների պաշտպանության երաշխավորման ու ապահովման տեսանկյունից։ Տեսեք, նախ պետք է ասեմ, որ նույն ռազմավարական մոտեցմամբ ոլորտային մարդու իրավունքների պաշտպանության հարցերը եղել են ախտորոշված խնդիրներից մեկը, և երբ շատ այսպես ընդհանուր առմամբ խոսում ենք և ասում ենք, որ այ կլինի քաղաքականության մշակման պատասխանատու, սա շատ գործնական և կոնկրետ օգուտ ունի։ Տեսեք, որևէ երկրում ոստիկանությունը, որը ամենօրյա ամեն օրվա գործունեությամբ ծառայություն է իրականացնում, երբևէ չկան որևէ օրինակներ, որ այդ ոստիկանությունը շատ խորը ռեֆլեքցիա է անում, արդյոք իր այս կամ այն գործելակերպերը խախտում են անհամաչափ կերպով մարդու իրավունքները, արդյոք ուժի գործադրման օրենքով սահմանված իր լիազորությունը իրականացնելիս, իր պրակտիկաներում կան խնդիրներ և ինչպես դրանք հաղթահարել։ Շատ դեպքերում մենք կարող ենք ունենալ իրավիճակներ և ունեցել ենք իրավիճակներ, որ ոստիկանությունը ընդունել է, բայց դրան չեն հաջորդել քաղաքականության փոփոխություններ, այսինքն դրան չի հաջորդել իր
կանոնագրքերի կամ ընդհանրակարգերի կարևորապես մասնագիտական կրթության վերանայման գործընթացներ, որը պետք է դառնար հաջորդիվ խախտումների կանխարգելման երաշխիքը։ Ուստի նախարարությունն է, որ դառնալու է նման քաղաքականության, նման ռեֆլեքցիայի պատասխանատուն, դրա կատարման պատասխանատուն, բայց նաև կարևորապես քաղաքական պատասխանատուն, որովհետև շատ հաճախ, երբ մենք խոսում ենք քաղաքականության ու քաղաքական պատասխանատվության մասին, շատ դեպքերում մեր իրականության մեջ այս սրանք խառնվում են իրար, բայց կարևոր է, որ նաև նախարարությունը մարդու իրավունքների երաշխավորման տեսանկյունից երաշխավորելու է նաև քաղաքացիական վերահսկողությունը ոլորտի նկատմամբ, հա, նույն քաղաքացիական հասարակության կողմից իրականացվող քաղաքացիական վերահսկողությունը շատ ավելի պատասխանատու և թափանցիկ գործելու պահանջատիրությունը նախարարության դեպքում շատ ավելի էֆեկտիվ է լինելու, որտեղ մասնագիտական ծառայությունը ակնհայտ է, որ չի կարող նույն կերպ թափանցիկության ու հաշվետվողականության առնվազն գործերակերպեր զարգացնել, մինչ այս մենք դա չենք տեսել առնվազն, թեպետ դա հնարավոր է երևի տեսական գրականության մեջ, առանց քաղաքականության պատասխանատուի, որը նախարարությունն է։ Եվ ի վերջո, պարլամենտական վերահսկողությունը, սա կարծում եմ կարևորագույն հարց է մեր կառավարման, մեր տեսակի կառավարման համակարգ ունեցող երկրներում, որտեղ ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը, օրենսդիր իշխանությունը, ներկայացական մանդատ կրող իշխանությունը կարող է պատասխանատվություն կամ հաշվետվություն պահանջել և քննել ոստիկանության գործունեությունը առանց միջամտելու, առանց անհամաչափ կերպով միջամտելու մասնագիտական ծառայությանը։ Մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից վերահսկողության կամ քաղաքականության իրականացման նկատմամբ արդյունավետ մոնիտորինգ իրականացնելու տեսակետից շատ ավելի տրամաբանական է և հարմար է ունենալ նախարարություն գործընկեր, քան մասնագիտական ծառայություն, որտեղ այստեղ մեր ասում են գործիքակազմերն ու զենքերը հավասար չեն։ Այս առումով նույնպես կարևորում եմ այս փուլում թերևս մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից ամենաեականը դրանք վերահսկողական այդ մեխանիզմների ներդրումն են, բայց ընթացքում ևս լրացումներ կանեմ, շնորհակալություն։ Պարոն Սակունց, խնդրեմ, ներկայացրեք քաղաքացիական հասարակության տեսակետը։ Շնորհակալություն, ճիշտ ասած ընդամենը երկու օր, չէ, երկու-երեք օր որ դրված է եղել, ուղղակի մի դիտարկում, որ ոչ թե երկու տարվա մասին է խոսք ներքին գործերի նախարարության, այլ հենց այն ժամանակվանից, երբ որ այդ մարմինը լուծարվեց 2002 թվականից, և սա ուզում եմ արձանագրել, որ այն ինչի մասին մենք տարիներ շարունակ խոսում ենք իրապես ոստիկանության նկատմամբ, ընդհանրապես իրավապահ մարմինների նկատմամբ և մասնավորապես ոստիկանության նկատմամբ պարլամենտական վերահսկողության մեխանիզմների մասին, սա իդեմս այս փոփոխության, օրենքի և ինստիտուցիոնալ ոչ փոփոխության, դառնում է իրականություն։ Չնայած, ի վերջո պետք է նաև գիտակցենք, որ գոյություն ունեցող սահմանադրությունը մարդու իրավունքների պաշտպանի կողմից նշած այդ առումով իհարկե պետք է փոխվի, որպեսզի պարլամենտական վերահսկողությունը լինի արդյունավետ, որովհետև ինչ նախարարություն են ստեղծեց, այս սահմանադրության տրամաբանությունը չի ապահովում, բայց երևի թե պետք է առաջին հերթին, քանի որ 20 տարի հետո նորից վերաստեղծում ենք, հա, ներքին գործերի նախարարությունը, շատ կարևոր է, թե ինչպես ենք դա ստեղծում, հա, այսինքն շատ լուրջ քննարկումներ պետք է արվի, հեշտ նախարար նշանակելը, բայց նախագծով նախատեսվում է, որ նախարարի նշանակումից հետո 4 ամիսը բավական կարճ ժամանակ է, որպեսզի բայց նաև բավարար ժամանակ է, որպեսզի շատ ինտենսիվ քննարկումները, ինչպես հիմա որ կա այդ մթնոլորտը այս բարեփոխումների հետ կապված, շահունակվին մասնակցայինության առումով։ Հիմա մի քանի հարցեր, որտի վրա այսպես կաշված է առաջարկություններ նաև։ Իհարկե շատ կարևոր է, թե ինչ կանոնադրություն է լինելու ներքին գործերի նախարարության։ Կանոնադրություն ասածը վերաբերում է ստորաբաժանումների միջև համագործակցությանը։ Պետք է իհարկե գործառնական անկախությունը երաշխավորված լինի, որպեսզի հիմա այլ նախարարը չփոխարինի ոստիկանապետին այն մտահոգությունների հետ կապված, որը մենք
ունենք եւ դա պրակտիկանից ճիշտ է, բայց մյուս կողմից էլ պետք է պատասխանատվության աշխանը ավելի բացան, այսինքն մենք արդյունքում պետք է ունենանք հետեւյալ պատասխանը. Ինչ փոփոխության հանգեցրեց իրավապահ մարմինների գործելակերպում, միգրացիայի ծառայության, արտակարգ իրավիճակների այդ գործառույթի շրջանակում նախարարության ստեղծումը, սա շատ կարևոր ուրեմն կան թեման դա է։ Հիմա հենց այդ ամբողջ հարցը, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ եթե 4 ամիս հետո նախարարի նշանակումից հետո ունենալու ենք արդեն կառուցված գերանի վերջնական, դա հենց այդ առնվազն ժամանակ հետո մենք արդեն գնահատելու ենք այն ինչ որ կատարվել է, արդյունավետ է եղել թե ոչ։ Սա ուզում եմ որպես հիշեցում, որ մեր գործողությունների ժամանակ հաշվի առնենք։ Հիմա ես կառաջարկեի նախ առաջին մի քանի դիտարկում, տեսեք, արտակարգ դրության ռեժիմի մենք փորձ ունեցանք, իմ համոզմամբ պետք է նաև արտակարգ դրության ռեժիմի օրենսության մեջ որոշակի փոփոխություն, որտեղ պարետ եւ այլն իհարկե դա առանձին հարց է, բայց ոստիկանության իրավապահման երկրորդին գործերի նախարարության գործառույթների արտակարգ դրության ռեժիմի ժամանակ եւ ընդհանրապես արտակարգ իրավիճակն ինչպես ինսակսեն նշեց, բայց այդ օրենքի մեջ պետք է համապատասխան լուրջ փոփոխություններ կատարվի, որովհետև այնտեղ արդեն ներառվում է թե փրկարարս առաջան, թե արտակարգ իրավիճակն, եթե արդեն ներքին գործերի նախարարության, այսինքն այդ ծայրահեղ ժամային իրավիճակն է, որտեղ բոլոր ծառայությունները, այս առնվազն այս նախարարության, եթե չասեն ինքնացածները, գործարկվելու են եւ գործելու են արտակարգ ռեժիմի պայմաններում, հետեւաբար այդտեղ պատասխանատվության հարցը շատ լուրջ է դառնում, այդտեղ պետք է նաեւ այդ օրենքի մեջ փոփոխությունների փաթեթի մասին մտածել։ Հաջորդ հարցը, ասել ինչ-որ շատ կարևոր, որ այդ փորձագիտական ինստիտուտը առանձնացում արդեն ռազմական կազմից համվում է եւ նախարարության կազմը ընդգրկում, դա շատ կարևոր խնդիր է, ինչի համար, որովհետեւ ինստիտուցիոնալ առումով փորձակնության, հա, նախ, որովհետեւ ռազմականությունը ունի նախական խման եւ այլն, ասենք քրեական գործերով վարույթի որոշակի բաներ, փորձակնության այդ մասով արդեն ներքին գործերի նախարարության իրավասության տակ է, եթե գործառույթային անկախությունը կարևոր բաներից մեկն է։ Կառկապահական հանձնաժողովի մասին ճիշտ ասած պետք է մտածեք, որովհետև կարծում եմ, որ կառկապահական հանձնաժողովը պետք է լինի հենց նախարարության կազմում, եւ դրա մասին պետք է անպայման մտածել ժամանակին, ուղղակի ես հիշեցնեմ, որ մի պահ կար, երբ որ ոստիկանության ծառայողների կառկապահական հանձնաժողովի կազմը ձևավորում էր կառավարության որոշում։ Իմ համոզմամբ արդեն այս օրենքի ընդունումից հետո կառկապահական հանձնաժողովի կազմը առանձին որպես մարմին երևի թե արժե դիտարկել եւ ոչ միայն ոստիկանության, այլ նույն միգրացիայի, այսինքն այդ բանի ուտեվիտյան կրստության նախտակար կամ իրավիճակների հետ կապած ինչպիսին է եղել, որտեղ այդ դա սահմանային իրավիճակներում է, որտեղ ռիսկերը մարդիրանքների խախտումների բավական մեծանում է։ Այստեղ կարգապահական հանձնաժողովի հետ կապած մասը պետք է ուրեմն լրացվի։ Հաջորդը քաղաքացիական վերահսկողության կարևոր հնարավորությունը, ինստիտուտը արդեն բացի մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտից նաև հասարակական դիտորդների խումբը, տեսեք, արտադրության նախարարությունում քրեական հիմնարկներ եւ մարմիններում հասարակական դիտորդների խումբը կա, արդեն հիմա ներքին գործերի նախարարության հասարակական դիտորդների խումբը, որը կդիտարկի եւ ԶՊՎ-ներ եւ միգրացիայի ուրեմն ապաստանի, այսինքն սա նույնպես պետք է դիտարկել, այստեղ շատ կարևոր նաեւ ոստիկանության կառուցվածքում քաղաքացիական եւ իրավապահ ծառայությունների տարանջատման այս սահմանները, որոնք են, որտեղ սպասարկման, բայց դեպազով ներքին գործերի նախարարությունը դա պետք է լինի ամբողջությամբ քաղաքացիական, հա, ծառայության ինստիտուտը, բայց նաև ոստիկանության կազմում որոշակի ուրեմն պետք է հստակ լինի, որ ինքը քաղաքացիական վերահսկողության կարևոր ուրեմն մեխանիզմներից ուրեմն մեկն է։ Նախնականը սա է դիտարկումները, ըստ էության նաև լիքը գործ կա անելու, եւ այստեղ տեսեք, միջազգային փորձը շատ կարևոր է եւ մեխանիկական արտապատճենել դա անիմաստ է, բայց սկզբունքներ կան, հա, որոնք պետք է ուրեմն հատկապես հիմա կարևոր է ոստիկանապետի, օրինակ ոստիկանապետի նշանակումը, հա, մրցույթով ալինելու դա կարող է այդպիսի մոտեցում կա,
Եվ դա ուղղակի նշանակում է, ասեմ ինակ եմ էր գլխավոր դատախազին, հա, ազգային ժողովն է նշանակում, հիմա կարող են ոստիկանապետի պաշտոնի նշանակման այդ գործընթացը մրցութային, որտեղ այստեղ լիքը ընթացակարգային հարցեր կան, որոնցով պայմանավորված կլինի վստահության բարձրացումը, այսինքն քանի դեռ հնարավորություն ունենք այս ռեֆորմա անելու, նաև այդ նման նշանակումների հարցերը լուծվի, չգիտեմ, սա որոնց շուրջը պետք է մտածել։ Շնորհակալ եմ, մի շարք հարցեր բարձրացվեցին, մինչև դրան անդրադառնալը ես կուզեի, քանի որ մեծ նախարարություն է ստացվելու ինքան բավականին, հա, միգրացիոն ծառայություն, ԱԻ-ն, ոստիկանություն, կուզեի անդրադառնալ կառավարելիության խնդրին, հա, որովհետև պատերազմ և քանի որ արտակարգ իրավիճակների հետ ենք մենք գործ ունենալու, լավվում ենք բավական ծանր ժամանակաշրջաններ այդ առումով, համակարգի կառավարելությունը և արդյունավետ կառավարելությունը, այս խնդրին անդրադառնանք, պատերազմից մենք գիտենք կային խնդիրներ, նախարար, վարչապետ, նախարար, շտաբի պետ այս հիերարխիայի մեջ, հաճախ նախարարը իր տեղը չէր գտնում, հա, հիմա ինչպես է ձևավորվելու այդ համակարգը, որ վարչապետ, նախարար, ոստիկանապետ այս հիերարխիան ճիշտ աշխատի, հա, այսինքն, չգիտեմ, ոստիկանապետը հիմնական պատասխանատուն է, կաշտաբի պետ, հանկարծ ոստիկանապետը իրեն ավելորդ չզգայ ինչ-որ իրավիճակներում, հա, վարչապետը ուղիղ աշխատի ոստիկաներություն, նախարար իրեն ավելորդ չզգա և վարչապետը ուղիղ աշխատի ոստիկանապետի հետ, ինչպիսին է լինելու ես խնդիրները դրանց լուծումը։ Տեսեք, նախարարության դեպքում ըստեղության պետք է հստակ հասկանանք այդ հարցադրման կոնտեքստում, թե ինչ կարգավիճակ է ունենալու ոստիկանությունը։ Այսօր բնականաբար վարչապետին ենթակա մարմին է և այստեղ ուղիղ հարաբերակցություն ունենք վարչապետ ոստիկանապետ։ Բայց հաշվի անելով նաև գործընկերներից ներկայացրած փաստարկները, դրա արդյունքում ոստիկանությունն արդեն դառնա նախարարությանը ենթակա պետական մարմին։ Եվ հետևապես այստեղ բնականաբար դերաբաշխումները պետք է այլ լոգիկայով լինեն։ Վարչապետին ենթակա մարմին լինելու կարգավիճակը և տրամաբանությունը լրիվ այլ է, նախարարությանը ենթակա մարմի կարգավիճակ ունենալը լրիվ այլ է։ Եվ հետևապես այստեղ ոստիկանապետը կամ նախարարը կամ վարչապետը տարբեր ֆունկցիաների շրջանակներում ունեն շատ հստակ դերաբաշխումներ։ Եվ ասել, որ օրինակ լինելով ենթակա պետական մարմին X իրավիճակում ոստիկանապետը կարող է իրեն ավելորդ զգալ կամ նախարարը կարող է իրեն ավելորդ զգալ, այդպիսի խնդրի առջև չեն կանգնի, որովհետև ունենք վարչապետ, նախարար և ոստիկանապետ, յուրաքանչյուրն իր, այսպես ասեմ, կարգավիճակով։ Ենթակա պետական մարմին լինելը թույլ է տալու, որ ոստիկանապետը ըստեղության ճիշտ է նշանակվի վարչապետի կողմից, բայց նշանակումը ըստեղության հակակշռման և զսպման որոշակի քաղաքականության մոտիվները իր մեջ պարունակում, բայց ամեն դեպքում լինելով նախարարության ենթակա պետական մարմին, այստեղ շատ ավելի շատ հարաբերակցում են իրար հետ նախարարը և ոստիկանապետը։ Բնականաբար լինելով ոլորտային քաղաքականության մշակման և քաղաքական պատասխանատու, իր դիրքերում նախարարը իր լիազորություններն ունի, իսկ ոստիկանապետը լինելով ծառայողական գործունեության պատասխանատուն իր լիազորություններն ունի։ Այսինքն այստեղ մենք կարելի այսօր արդեն իսկ չհամադրել ՊՆ-ի կամ գլխավոր շտաբի հետ կապված ունեցած կառուցվածքային, այսպես ասեմ, ենթակայությունների հետ, որովհետև այստեղ արդեն դասական ենթակա պետական մարմնի հետ մենք գործ ունենք ոստիկանության պարագայում, այնպես, ինչպես օրինակ արտակարգ իրավիճակների նախարարության դեպքում փրկարար ծառայություններ, արդարադատության նախարարության դեպքում օրինակ քրեակատարողական ծառայությունը, պրոբացիայի ծառայությունը կամ հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը։ Այսինքն այս մասով շատ հստակ է փաթեթային լուծումը և այստեղ, այսպես ասեմ, կոնֆլիկտների տանող կարգավորումներ չկան, այլ հակառակը, շատ ավելի հստակ դերաբաշխում կա, շատ ավելի հստակ գործառութային բանակներ ունեն յուրաքանչյուրը, նշանակումների, ազատումների հետ կապված փոխզսպումների հակակշիռների մեխանիզմները շատ ավելի հստակ են, հետևապես այս առումով կարծում ենք, որ փաթեթային լուծումները, այն սկզբունքները, որոնք դրված են այս սուբյեկտային կազմի տարանջատման հիմքում, թույլ կտան պրակտիկ շատ ու շատ խնդիրներից խուսափել։ Ինչ վերաբերում է պարոն Սաքունցի կոմից նշվածներին, թույլ տվեք դրանց ևս անդրադառնալ, նախ կցանկանայի շնորհակալություն հայտնել այս դեպքում պարոն Սաքունցին, որտեղ նա է ներկա, բայց նաև ընդհանուր մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին իրապես մասնակցայնություն ապահովելու այս պրոցեսում, նրանց կոմից ներկայացված շատ ու շատ առաջարկներ դարձել են փաթեթային տարբեր լուծումներ, և կարծում եմ այս տեսանկյունից շատ կարևոր է, որ մենք շարունակենք նաև հետագա համագործակցություն և նրանց մասնակցության պրոցեսը իր տրամաբանական ավարտին հասնել։
հասցնենք։ Շատ ճիշտ նշեցիք, որ դեռևս շատ անելիք կա անելու։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը եւ ընդհանրեն նախարարի նշանակումը process-ի մի նոր մեկնարկն է ըստ էության, որովհետեւ դրանից հետո գործ ունենք կանոնադրության հաստատման, գործառույթներ շատ ավելի հստակ տարանջատման հետ արդեն ներնախարարական կազմում, ներենթակապետական մարմինների կազմում եւ այս տեսանկյունից կարծում եմ դեռևս շատ անելիք կա, բայց կարեւոր է այն, որ մենք իսկս բանը այս հարցերը եւս թիրախավորել են, որպեսզի ներքին գործերի նախարարը, այսպես ասեմ, անակնկալի չգա նշանակումից հետո։ Ինչ նկատի ունեմ սա ասելով։ Օրինակ, այս պայդրությամբ ուսումնասիրվում է ոստիկանության կառուցվածք, ուսումնասիրվում է նույն փրկարար ծառայության կառուցվածք եւ նաեւ միգրացիոն եւ քաղաքացիական ծառայության կառուցվածքը, որպեսզի այս սկզբունքները, որոնք ոլորտային բարեփոխումների հիմքում դրվել են, արդեն իսկ փաթեթային տարբեր լուծումներով մատուցվեն այն նոր նախարարությանը, որը կստեղծվի, եւ նախարարությունը ըստ էության պետք է այդ ուղղությունը պահպանելով շարունակի հետագա զարգացումները։ Ոստիկանության դեպքում բնականաբար մենք կառուցվածքային լուրջ փոփոխությունների ենք գնալու, որովհետև եթե մենք այն մտքին չենք, որ սա պարզապես երեք կառույցների մեխանիկական միավորում է, տրամաբանական է, որ մենք ունենալու ենք լուրջ փոփոխություններ։ Ոստիկանությունն այս պայդրությամբ ունի թե հիմնական մասնագիտական ստորաբաժանումներ կենտրոնական ապարատում, թե աջակցող ստորաբաժանումներ եւ թե նաեւ մարզային վարչություններ, մարզային ներկայացվածություն։ Բայց պետք է նշեմ, որ կառուցվածքի գծագրումը կախված է նրանից, թե մենք ինչ գործառույթներ ենք թողնում ոստիկանությունում։ Այսինքն, մենք արդյոք այն մտքին ենք, որ ոստիկանությունը օրինակ պետք է շարունակի իր գնումներն իրականացնել, կամ պետք է օրինակ ունենա առանձին կադրային քաղաքականության բաժին, կամ ֆինանսա-բյուջետային բաժին։ Մեր զարգացումները թույլ են տալիս նշել, որ մասնագիտացված ծառայությունները պետք է զբաղվեն մասնագիտական գործով։ Այսինքն, ոստիկանությունը չպետք է ծառաբեռնել լրացուցիչ այլ գործառույթները, որոնք կստիպեն նրան օրինակ պրակտիկան կենտրոնանալ, մի դեպքում օրինակ դրսում ինչ-որ արտակարգ իրավիճակ կառավարելու թեմայի վրա եւ սրան զուգահեռաբար օրինակ ունենալ տարբեր ֆինանսա-բյուջետային հարցերի կառնակարգման հետ կապված թեմաներ կամ կադրերի նշանակման հետ կապված թեմաներ։ Հետևաբար նոր նախարարության լուծումը նաեւ այն է լինելու, որ աջակցող բոլոր ստորաբաժանումները տեղափոխվելու են ներքին գործերի նախարարության տիրույթ։ Ինչը կարծում ենք տրամաբանական է, ճիշտ է, կարող է Հայաստանի Հանրապետության համար սա ոչ տիպիկ լուծում լինել, բայց կարծում եմ ոստիկանության բարեփոխումները նաեւ կառուցվածքային փոփոխությունները թույլ կտան հետագայում նաեւ այս օրինակերի փորձը հաշվի առնելով այլ մարմիներում եւս կատարել համապատասխան փոփոխությունները։ Ոստիկանությունը չի ունենա այլևս աջակցող ստորաբաժանումներ, հետևապես ոստիկանությունում կմնան միայն բուն տիպիկ ոստիկանական ծառայությունները։ Նույն քրեական ոստիկանությունը, օրինակ բարեկային ծառայությունը, այս դեպքում ոստիկանության զորքերն արդեն կներառվեն որպես հիմնական կառուցվածքային միավոր ոստիկանության կազմում, որովհետև ըստ էության գործառութային առումով տիպիկ ոստիկանական ֆունկցիա է իրականացնելու արդեն նոր ներքին գործերի նախարարության հովանու ներքո։ Բայց բնականաբար մենք ունենք նաև մարզային ներկայացվածության ոստիկանության եւ հաշվի առնելով նաև քրեադատավարական օրենսգրքի տեսանկյունից վերջին զարգացումները, սա թույլ է տալիս նշել, որ այլևս հետաքննությունը որպես առանձին փուլ չեն կունենալու։ Եւ նաև պարեկային ծառայության կոնտեքստում մեր ունեցած փոփոխությունները թույլ են տալիս արդեն հասկանալ հստակ մարզային մակարդակում ինչ գործառույթները շարունակելու իրականացնելու մարզային այսօրվա վարչություն ասվածը։ Եւ հետեւապես, երբ որ մենք մոնիտորինգի ենք ենթարկում եւ նույնը քննարկեցինք ոստիկանության եկանք նրան, որ իրապես կա շատ ու շատ գործառույթներ, որոնք այլևս մարզային վարչության մակարդակով լուծման ենթակա հարցեր չեն։ Հետևապես, եթե մենք ունենք այդպիսի մոտեցում, տրամաբանական է, որ մարզային վարչությունը չի կարող նույն մեխանիզմով շարունակել գոյություն ունենալ եւ գործունեություն ծավալել։ Այս տեսանկյունից մոտեցումն այն է, որ մարզային վարչությունները կվերաիմաստավորվեն։ Շնորհակալություն։ Սրան բնորոշ կլինեն բնականաբար նաև որոշակի հաստիքային վերանայումները։ Մեր մտածումն այն է, որ մարզային մակարդակում պարտադիր չէ ունենալ մի առանձին մարզային կառույց, որը անջատ կլինի ոստիկանության կենտրոնական ապարատից, կունենա ենթակայության տարբեր հարաբերություններ, որոնք տիպիկ չեն լինի ոստիկանությանը, եւ հետեւապես մարզային մակարդակում մենք ունենանք կենտրոնական ապարատի որոշակի ստորաբաժանումների մարզային ստորաբաժանումներ, որոնք ուղղաձիգ կառավարման ռեժիմով այլ ավելի արդյունավետ կերպով կկարողանան գործունեություն ծավալել։ Ընդ որում պետք է նշեմ, որ սրա փորձը մենք ունենք արդեն, իսկ բարեկային ծառայության դեպքում նույն բարեկային ծառայությունը կենտրոնական ապարատում ունի առանձին ստորաբաժանում, մարզային մակարդակով ունի ուղղաձիգ ենթակայությամբ գործող կառույցներ։ Այսինքն, այս տրամաբանության շրջանակներում, եթե առաջնորդվեն, ենթակա պետական մարմինները կունենան շատ ավելի օպտիմալ կառուցվածք, կկենտրոնանան հենց միայն տիպիկ իրենց բնորոշ գործառույթների վրա, եւ սա թույլ կտա նաեւ ավելորդ հաստիկակազմից եւս
ազատվել էստերության, որովհետև այսօր մեր հանրապետությունում շատ ու շատ են այնպիսի մտահոգություն, որ տարբեր մարմիններ ունեն ուժացված կառույցներ, կրկնվող գործառույթներ, և հետևապես անցումային փուլին բնորոշ պետք է լինի նաև այն, որ յուրաքանչյուր ստորաբաժանման աուդիտ պետք է իրականացվի, որպեսզի հստակ լինի, X ստորաբաժանումն իրականացնում է ենթադրեն 3 տիպի գործառույթ, որը չի կրկնվելու այլ ստորաբաժանման գործառույթների հետ, 3 գործառույթներն իրականացնելու համար օպտիմալ, ինչքան հաստիկային միավոր է անհրաժեշտ տրամադրել տվյալ ստորաբաժանմանը։ Ընդ որում սա արդեն ալգորիթմային տարբերակով բնականաբար կպրոյեկտվի, և ըստ այդմ շատ ավելի հստակ ներքին գործերի արդեն նոր նախարարը կկարողանա այս վարժությունները կատարելով ճիշտ ներկայացնել համապատասխան հաստիկային միավորների և մնացածների թիվը։ Խնդրեմ անդրադառնանք, չեմ միացել, խնդրեմ անդրադառնանք, այսինքն ոստիկանության որակի, ոստիկանության արդյունավետության փոփոխությունից բերելու է նաև իհարկե ոստիկանության համակարգի նկատմամբ վստահության բարձրացմանը։ Հիմա մեղմ ասած համակարգի նկատմամբ վստահությունը բարձր չէ, չասեմ ցածր է, բայց բարձր չէ հաստատ։ Այն ինչպիսի ոստիկանության դիզայն ենք մենք ունենալու էս ամեն ինչից հետո, հա, ինչպիսին են լինելու մեր շարքային ոստիկանները, որոնք ամեն օր արտաքին ծառայությունը, որ ամեն օր հարաբերվելու է մեր հասարակության հետ, հա, որպեսզի այդ հասարակությունը իսկապես վստահի և համագործակցի այդ ոստիկանության հետ, որովհետև հանրային կարգի պահպանման, հանցավորության բացահայտման, մյուս հարցերի հարցում ամենակարևոր տեղեր, ուրեմն գործոններից մեկը դա համագործակցությունն է և վստահությունն է հասարակության, որքանով է հասարակությունը վստահում ոստիկանությանը և արդյոք դիմում է, արդյոք հարցերի դեպքում գնում է ոստիկանության դուրը, խնդրեմ։ Շնորհակալություն, իրականում Տիկին Սարգսյանը արդեն մոդելի և ոստիկանության կառուցվածքի հետ կապված բավականին մանրամասներ բացահայտեց, ամենակարևորը, երբ խոսում ենք հանրության վստահության կամ ընդհանրապես ոստիկանության կամ իրավապահ համակարգի վստահության մասին, պիտի նկատի ունենանք հիմքերի հիմքը այն է, թե ինչպիսին է ընկալում ոստիկանությանը հանրությունը, արդյոք այն ընկալում է ոստիկանությանը որպես ինչ-որ սահմանափակող կանոն իրականացնող, իրագործող մարմին, թե իրականացնում է, ընկալում է որպես հանրությանը ծառայող մարմին։ Սա կարծում եմ ամենակարևոր արժեքային փոփոխությունն է, որ ոստիկանությունը, փրկարար ծառայությունը, դրանք ծառայություն են, հանրային ծառայություն են հանրության համար։ Այսինքն այստեղ չկա պետիշխանական լիազորության դիրքերից խոսակցություն կամ վերաբերմունք, այլ կա հանրությանը ծառայելու և ըստ անհրաժեշտության հանրությանը օգնելու, աջակցելու ու նաև նրա կյանքն ու անվտանգությունը, սեփականության անվտանգությունը ապահովելու նպատակով ողջամտորեն ուժ գործադրելու լիազորություն։ Կարծում եմ սա կարևոր շեշտադրում է։ Ինձ համար ամենակարևորը թերևս հանրության վստահության առումով երկրորդը դա արձագանքի էֆեկտիվությունն է։ Արդյոք ոստիկանության կառուցվածքը թույլ է տալիս, որ հրամանատարական շղթան արդյոք օպտիմալ է, որպիսի կոնկրետ ճգնաժամային իրավիճակում, խոսքը կոնկրետ օրինակ վթարին է վերաբերում, կոնկրետ վրայերթին է վերաբերում, կոնկրետ իրավիճակին կամ հասարակական կարգի պահպանության հետ կապված որևէ իրավիճակի, որտեղ ոստիկանության ծառայողը էֆեկտիվ է։ Ինչ է նշանակում էֆեկտիվ։ Էֆեկտիվ նշանակում է հրամանատարական շղթան օպտիմալ է, մեկ, երկրորդը քաղաքացին դիմելու համար քանի շրջանակ, քանի օղակ է անցնում իր դիմումը հասցնելու և այս ինֆորմացիան փոխանցվելու, երկուս, և ոստիկանության ծառայողը որքանով է պրոֆեսիոնալ գործում կոնկրետ իրավիճակում։ Այս վերջի կտորը թերևս մեր ամենամեծ խնդիրների խնդիրն է, և այս առումով ամենակարևոր փոփոխությունների շարքում կուզենայի մեր հանրության ուշադրությունը հրավիրել, որ ոստիկանության կրթահամալիրը դուրս է գալիս ոստիկանության ենթակայությունից և դրվում է նախարարության ենթակայության և դառնում է ՆԳՆ կրթահամալիր։ Այստեղ բացի իմ կոլեգաս Տիկին Սարգսյանը կլրացնի, վստահեմ, կառավարման արդյունավետության տեսանկյունից, առայն որ ոստիկանության կրթահամալիրը արդեն ՆԳՆ կրթահամալիրը կարող է կադրային պատրաստման դարբնոց դառնալ արդեն ամբողջ նախարարության ենթակա ստորաբաժանումների համար, միգրացիայի ծառայության, այնտեղ կարելի է համատեղել փրկարար ծառայության ակադեմիան, ինչպիսի կադրեր է պատրաստում, որտեղ նույն օպերատիվ կառավարման կենտրոնի ձևավորման ժամանակ մենք ինքներս հասկացանք, որ մենք մեր հայացքը ուղեցինք փրկարար ծառայության ակադեմիային, որտեղ օպերատորներն էին 911-ի պատրաստում։ Այսինքն այս արդյունավետությունից զատ
Ամենակարևոր փոփոխությունը էլի մարդու իրավունքների պաշտպանության ստանդարտներ ենթադրող կրթություն եւ այդ էֆեկտիվությունը տվող կրթություն տրամադրել ոստիկանությանը։ Այստեղ չեմ ուզում շատ այսպես քննադատական գույները մքեցնել, բայց հավատացեք, ոստիկանության ամենամեծ խնդիրը կրթության մեջ է։ Այսինքն այն կրթությունը, որ իրենք են ստանում, արդյոք դա պիտանի է։ Արդյոք դա մա ժամանակակից իրենց իսկ ծառայության մարտահրավերներին պատասխանում է, թե չի պատասխանում։ Շատ հաճախ այդ թե կրթությունը, թե մասնագիտական շարունակական կրթությունը ձևական է։ Եվ շատ հաճախ մենք ծառայողներին ինքներս չարչարում ենք այդ համակարգը դրված իրենց չարչարելու մասին, ոչ թե իրենց ինչ-որ գիտելիք տալու։ Կադրերի ընտրությունը կարևորագույն փուլ է։ Երբ մենք խոսում ենք որևէ բարեփոխված համակարգի մասին, առաջին բանը մեր հայացքը մղում ենք կադրերին։ Ինչպես են ընտրվում կադրերը, արդյոք նրանք անցնում են բավարար մասնագիտական ստուգում, արդյոք աշխատաշուկա ֆունկցիայի կամ նրանց ներկայացվող պահանջները պատշաճ համադրվում են, թե ուղղակի այսպես բաներ ունենք, կոմպլեքսներ ունենք, ինչ որ կրթության մակարդակ ենք պահանջում ու վերջ, եթե ունես այդ թուղթը, շատ լավ, ամեն բան լավ է, քեզ հետ կարող ես ծառայել։ Արդյոք մասնագիտական ծառայության որակի նկատմամբ վերահսկողություն իրականացնում են։ Սրանք կոմպոնենտներ են, որը բերելու են ոստիկանի էֆեկտիվությանը կոնկրետ դեպքի վայրում, որը հանգեցնելու է հանրային վստահության աճին։ Այստեղ կարծում եմ ամենակարևորը սա է։ Շատ կարճ ասեմ միգրացիայի մասով էլ, տեսեք, շատ կարևորում եմ, որ միգրացիայի ծառայության միավորումը իմաստալից միավորում է, որը ապահովելու է միգրացիոն քաղաքականության շղթայի, միգրացիոն շղթայի բոլոր փուլերի կապվածությունը, որը երաշխավորելու է այդ շղթայի շահառուի, ապաստան հայցողի, փախստականի կամ չվերադարձելության սկզբունքից օգտվող անձի իրավունքները ու պետության կողմից տրվող պաշտպանության մակարդակը։ Սա շատ կարևոր է, որովհետև այս պահի դրությամբ մենք ունենք ոչ էֆեկտիվ շղթա, մենք ունենք գործառույթներ, որոնք ցակուցրիվ են տարբեր մարմինների կողմից, տարբեր մարմինները նույն անձին, ով որ ապաստան է հայցում, անցնում է տարբեր մեթոդաբանությամբ, ունի տարբեր վերաբերմունք, եւ կարևորապես նույն ձեւ միգրացիոն ծառայությունը ծանրաբեռնված է իր համար ոչ բնորոշ սոցիալական ծառայությունների մատուցման գործառույթով։ Սա կարևորագույն խնդիր է, որը ծանրակարշ է դարձնում ծառայությանը եւ հանգեցնում է մարդու իրավունքների տեսանկյունից ոչ հարիր վերաբերմունքի։ Օրինակ, ապաստան հայցողների կացարանները, ժամանակավոր կացարանները կամ փախստականների ժամանակավոր կացարանները, արդյոք դրանց կառավարումը, դրանց շրջանակներում տրամադրվող սոցիալական ծառայությունները չպիտի լինեն համայնքային։ Արդյոք միգրացիայի ծառայությունը կամ ՆԳՆ-ն է, որ ունի այդ կարողությունը։ Բնավ ոչ, աշխարհի փորձը ցույց է տալիս, որ դրանք կլասիկ սոցիալական բնույթի ծառայություններ են եւ պիտի պատվիրակվեն համապատասխան նախարարությանը, համապատասխան համայնքին։ Կարծում եմ, սա նույնպես պիտի հանգեցնի անձանց այդ շղթայով անցնող անձանց իրավունքների երաշխավորմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Սակունց, ցանկանում եք մեկնաբանություն անել, միացրեք։ Ես ուզում եմ շարունակել հենց կրթահամալիրից, որ իրապես արմատական ինքը փոփոխությունն է, որովհետև ըստ էության ոստիկանության կրթահամալիրը ոստիկանության հսկողության տակ գտնվելով ինքը գտնում անդադ փակ շղթայի մեջ, հա՞, այսեղ քաղաքացիական իշխանության, քաղաքական իշխանության, որտեղ ինքը որպես քաղաքականություն մշակող պետք է նաև ըստ կարիքների կամ ըստ գնահատականների փոփոխություններ մտցնի կրթական ծրագրերի մեջ, որ դառնում է արդեն հենց քաղաքական իշխանության հանձնեց նախարարի, ուրեմն ուղղակի պարտականություն, ինչպիսի կադրեր ես դու ապահովում և ինչպիսին է քո իրական բովանդակային կապը ոստիկանության հետ։ Եվ իրապես այդտեղ այսինքն կարող է կրթահամալիրում պատրաստվեն ներքին գործերի նախարարության այս պատկերավոր, ասենք, մասնագետներ, որոնք հետո մասնագիտանան միգրացիայի, իրավապահ մարմնի կամ արտակարգ, այսինքն ինչ-որ բազային ընդհանուր նաև գիտելիքների պաշար կլինի, սա ենթադրությունը կամ ցանկությունը կամ առաջարկություն։ Շատ կարևոր է նշվեց կադրերի նշանակման հարցը, ես արդեն անդրադարձակ հիմնավորման մեջ նշված ալ կոնկրետ մի երկրի օրինակ, որտեղ ոստիկանապետի, ոչ որ հիմա մեր մոտ հակակորրուպցիոն կոմիտեի ղեկավար ընտրվեց մրցութային կարգով, չէ՞, այսինքն ինքը պետք է որպես նոր մոտեցում, որպես մեխանիզմ շարունակել կիրառվել, նման ուրեմն ինքնավար նաև թեկուզ կառուցվածքի մեջ է, բայց ինքնավար գործառութային առումով պաշտոնների նշանակման հարցում, բարեվարկությունը հիմնարար նշանակություն ունի։
այստեղ այսինքն ներքին գործերի նախարարությունը պետք է բարեվարկության պարբերական ստուգման այդ մեխանիզմը ունենա։ Ես անունը այստեղ ոչ միայն կարգապահականի մասին է խոսքը, այլ նաև մշտական, որտեղ մարդուն պետք է նաև օգնես, որպեսզի իր վարքագիծը փոխի, վերակրթել, վերամասնագիտացնել, հա, ապահովել անհրաժեշտ, ուրեմն, տեխնիկական միջոցներով, գիտելիքներով, փորձի փոխանակմամբ, եւ այս առումով շատ հստակ է, որ ներքին գործերի նախարարը չի կարող ոստիկանապետի գործառույթների առումով անմիջական հրահանգ տա։ Այսինքն կա օրենքով սահմանված գործառույթներ, որ ոստիկանությունը պետք է կատարի, եւ ոստիկանապետը չպետք է զանգի պարոն նախարար կամ տիկին նախարար, այսինչ բան անեմ, թե չանեմ, չէ՞։ Այսինքն շատ պետք է հստակ ունենք կոնկրետ օրինակ, որ ներքին գործերի նախարարը ոստիկանության գործառույթների իր օրենքով սահմանված, որ պետք է օրենքի ուժով իրավիճակը նա պետք է գործի, չի կարող ասի անում ես, թե չես անում, սա շատ պարտունակ ասենք, որպեսզի հասկանան, բայց եթե կա օրինակ ինչպիսի մի իրավիճակ, ասենք արտակարգ իրավիճակներ, օրինակ հիմա միգրանտների մեծ խոսք, մենք գլոբալ աշխարհում չունենք այդպիսի երաշխիք, որ չենք հանդիպի, այդ դեպքում իրապես ներքին գործերի նախարարը պետք է համապատասխան այդ ծառայությունների ղեկավարների համատեղ, հա, ինչ ռեսուրսներ եւ ինչպես ենք բանում ամենուկը ինչ ունի անելու, ասենք կոորդինացիայի բանը, համակարգման նաև այդպիսի խնդիրներ կան, բայց գործառույթները անչական պատասխանատուն իհարկե համապատասխան մարմիններն են։ Շատ տեղին էր այդ միգրացիայի, միգրանտների ապաստանի հետ կապված հարցը, ըստ էության, այո, ժամանակավոր ապաստանների ֆինանսավորման ապահովման խնդիրը պետք է լինի ներքին գործերի նախարարության վրա, միգրացիոն ծառայությունը բացառապես պետք է զբաղվի ընթացակարգերով, ընդունմամբ, տեղավորմամբ, բայց սնունդ, չգիտեմ, այդեղ կրթություն եւ այլն, առողջապահական, այսինքն բոլոր այդ հարցերը պետք է, կան որոշակի հարցեր, որ ասենք թե ապաստան հայցելու հետ կապված արդեն գործելու է այլի միգրացիայի ծառայություն, այսինքն ուզում ասեմ, ապահովման խնդիրը կադրային, նյութական, ֆինանսական, տեխնիկական ապահովման ամբողջ խնդիրը պետք է դրվի ներքին գործերի նախարարության վրա, ինչեւ որ դա ինքնա քաղաքական, դա քաղաքականության խնդիրներն են, հա, ունենալով պահանջարկները, եւ այստեղ շատ կարեւոր է, որ իրապես այդ քննարկումների թեման, թե որ ծառայության արդյունավետության համար ինչքան ռեսուրսներ է պետք, քաղաքական մարմինը կարողանա համապատասխան ջանքեր գործադրել, հա, համոզը բյուջետավորման կամ օրենսդրական ընդհանրենք ընթացակարգային ուրեմն փոփոխություններ մտցնում, որտեղ ոստիկանապետը ինքը չպետքա ուրեմն ընդունի որոշումներ ոստիկանության գործողությունների հետ կապված, ասենք թե կարգավորումների առումով, հա, սա եւ թե արդեն այստեղ էլ դառնում վերահսկողության եւ պատասխանության հարց, այսինքն ոչ թե դու գործողությունների համար ես անմիջական պատասխանատվություն կրում, այլ այդ գործողությունների իրականացման համար նորմատիվ բազայի ձևավորման համար ես պատասխանատվություն կրում, ես ուզում եմ, որ բեզի այս հարցերը հստակ է։ Մի հարց մենակ կուզենայի հիշեցնել կամ անդրադառնալ, սկզբում նախատեսում եմ, որ սահմանային, հա, այդ ռեժիմի հսկողություն, ասենք, կամ փաստաթղթերի ստուգումը իրականացրի ուրեմն ներքին գործերի նախարարության կամ ոստիկանության, հա, հանձինս ծառայության կողմից, եւ դրա ըստ էության այդ հարցը դուրս է մնում, որովհետեւ իմ համոզմամբ կա այստեղ մի խնդիր, մանավանդ որ մենք առնչվեցինք, դա նոր չենք առնչվել, դա շուտվանից կար, բայց պետք է փոխվի, անցանկալի անձանց մուտքի հետ կապված, որովհետեւ տվյալների բազան օտարերկրյա քաղաքացիների մասին օրենքն վարում է ազգային անվտանգության ծառայությունը, մի կողմից ասենք թե մուտքի հետ կապված հարցերով վիզաների վարչությունն է տրամադրում, այսինքն դուրս է գալիս, ընդհանրենք վիզա պետք է տրամադրի, չի տրամադրի, դա մեկ այս հարցն է, որ արդեն ոստիկանությունը պետք է ունենա երևի թե ազգային անվտանգության ծառայության եզրակացությունը կամ գնահատականը կամ բան, իսկ մյուս դեպքում եթե առանց վիզայի, ապա այդ դեպքում օտարերկրյա քաղաքացիների մուտքը երկրի ներսում, հա, դա դուրս է մնում այդ ներքին գործերի նախարարության ուրեմն տիրույթից դուրս, այսինքն այստեղ կանխատեսելության, որոշակիության, համաչափության հետ կապված հարցերը ցավոք սրտի, հա, պետք է ուրեմն չեն լուծված, եւ հարցի վերաբերյալ պետք է լուրջ մտածել, այդ թվում նաեւ ուրեմն սահմանապահ ոչ թե ծառայության պաշտպանության առումով, այլ փաստաթղթային ռեժիմի, հա, այդ հսկողության առումով, սա հետ կապված ճիշտ ասած կուզենայինք նաեւ ունենալ քննարկումներ, որտեղ հստակ է, որ այստեղ այդ ծառայությունը չի մտցված ներքին գործերի նախարարության կազմի, որը ի սկզբանե նախատեսված էր։ Իդեպ սա միատ է դիտարկում,
Ես կուզենայի, որպեսզի զերծմնայինք այնպիսի իրավիճակներից, երբ որ ռազմավարություններով ի սկզբանե նախատեսած որոշակի ինստիտուտներ, հետո մոտեցումները փոխվում են առանց հիմնավորումների ներկայացնելու։ Հիշեցնեմ, ասենք հատուկ քնչական ծառայության մասին, հա, որը չպետք է վերացվեր։ Ու նա վերացրեց ոչ մի պարզաբանում չի տրված, թե ինչու պետք է վերացված լինի։ Նույն ձևի կուզենայի այստեղ բանը սահմանապահ այդ սահմանային ռեժիմը հսկող այդ ծառայության չներգրավել ներքին գործերի նախարարության կազմում, նույնպես ունի այո, երբ ուզենայի, այսինքն թե քաղաքական իշխանությունը պետք է հստակ բանը պարզաբանումներ ներկայացնի, ես չպետք է ընդհանրություններ անեմ, հա, եւ քաղաք սայլա վստահության տեսակետից շատ կարևոր կետերից մեկն է, պետք է տրվի պարզաբանել ժողով, ես հանգամանքներից ելնելով մենք չունենք այս բանի հնարավորությունը, չգիտեմ, այս բանով ասենք կամ չգիտեմ, ինչ որ պետք է բացատրություն տրվի, ոչ թե թողնվի անտեսելով կամ ուշադրություն չդարձնելով։ Լավ է բացատրեն, թե չէ մենք որ սկսեցինք պատկերացնել եւ ենթադրել, դրանից ավելի լավ չի լինի իրավիճակը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ կուզենայի նշել, որ բնականաբար օրենսդրական փաթեթը դեռ նոր է տրվել հանրային քննարկման, հետևաբար այն բոլոր հարցերը, որոնք թե այսօր բացատրենցինք մտահոգության տեսքով, թե նաև հետագայում ծագող հարցերը պետք է կրկին դառնան մասնակցային մակարդակով քննարկման առարկա, որպեսզի փաթեթի վերջնական տեքստը, որը մենք ներկայացնենք ազգային ժողով, լինի առավելապես պարզաբանված, այն բոլոր լուծումները, որոնք ի սկզբանե դրվել են փաթեթի մեջ կամ վերջնական տարբերակում կլինեն, դրանք բոլորը լինեն ըստեղության մեկնաբանված, ինչը ես շատ կարևորում եմ, նույն նաև սահմանապահ ձորքերի հետ կապված այս հարցը եւս կարծում կդարձնենք առանձին քննարկման առարկա, որպեսզի նաև մեր հանրության համար եւս պարզ լինի, թե փաթեթային այս լուծումը բնականաբար գլոբալ մակարդակով մենք ասում ենք այն փրկարար ծառայություն եւ ոստիկանություն, բայց դրանից ներքև շատ ու շատ ենթալուծումներ կան, ենթահարցեր կան, որոնք բնականաբար պետք է ավելի դետալային քննարկման առարկա դարձվեն։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրի մասով պարզապես թույլ տվեք լրացնել, գործընկերները շատ կարևոր շեշտադրումներ արեցին, թե ինչով է կարևոր այս կրթահամալիրը, բայց կարևոր է նաև այն, որ այս տեսանկյունից ներքին գործերի նախարարությունը կմշակի կադրային քաղաքականություն, այսինքն կասի հստակ, ինչպիսի կադրեր են ինձ պետք, օրինակ ոստիկանությունում, կամ ինչպիսի կադրեր ենք մենք ուզում տեսնել փրկարար ծառայությունում կամ միգրացիոն ծառայությունում, եւ կադրային քաղաքականության իրականացնողը ստեղության կհանդիսանա հենց ներքին գործերի նախարարության կրթահամալիրը, որովհետեւ արդեն օրենսդրական բազան ունենալով համապատասխան մոդուլների եւ այլ process-ների կազմակերպում կկարողանա պատրաստի կամ վերապատրաստի այն կադրերին, որոնք ներքին գործերի նախարարության կազմում օրինակ հանրությունը ակնկալում է տեսնել հանրությանը ծառայություն մատուցելիս։ Եվ կարևորում եմ նաև այն, որ հետագա փուլերում պետք է նաև քննարկման առարկա դարձվի նաև այս կրթահամալիրի հնարավորինս ապառազմականացված առազմականացման, այո, անձնակազմի ապառազմականացման հարցը, որովհետև եթե մենք ուզում ենք տիպիկ կրթահամալիր ունենալ կամ ակադեմիա ունենալ, ինչ էլ որ անունը դնենք, ուսումնական հաստատություն ենք եթե ուզում ունենալ, պետք է հնարավորինս մրցունակ պայմաններում այս կրթահամալիրը կարողանա ապահովել կրթական process-ների կազմակերպումը։ Եվ հետևապես շատ ու շատ կարևորվում է այն, որ դրսից մասնագետները մրցունակ պայմաններում կարողանան հավակնել դառնալու կրթահամալիրի մասը եւ համապատասխան ծառայությունները մատուցեն։ Այո, ստիպված չլինելով դառնալ կամ փրկարար ծառայող կամ ոստիկանության ծառայող։ Հետևապես կարծում եմ, որ այն հետագա եկող փուլը, որը բնորոշ կլինի այս երկու կառույցների միավորմանը, այս հարցը եւս պետք է շատ հստակ դրվի եւ կարողանանք process-ներն այն ուղղությամբ տանել, որ ավելի թափանցիկ բաց process-ներով կրթահամալիրը կարողանա սպասարկել, այսպես ասեմ, այն կադրային քաղաքականությունը, որը ներքին գործերի նախարարությունը կմշակի փրկարար ծառայության, միգրացիոն ծառայության կամ մնացյալ բոլոր ծառայությունների համար։ Եվ պարզապես կցանկանայի կոչ անել մեր քաղաքացիներին, թեև արսակուրտային փուլ է այս պայդրության, բայց ակտիվ լինել այս փաթեթի քննարկման շրջանակներում, թեկուզ եւ կամ գրավոր կամ բանավոր տարբերակով ներկայացնել իրենց առաջարկները, որովհետեւ հանրապետության համար շատ կարևոր փուլում են գտնվում, սա պարզապես մի նոր նախարարության ձևավորում չէ, այլ տարիներ շարունակ կուտակված խնդիրների լուծմանը միտված մի շատ կարևոր առանցքային քայլ է, որը կարծում ենք հետագայում քաղաքացիներն այդ դրական էֆեկտները կարողանան զգալ իրենց առօրյա կյանքում։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ ես դրական նոտայի վրա ավարտենք մեր քննարկումը, մեր ժամանակն էլ մոտեցավ իրավարտին, եթե կան փոքր այսպես ամփոփումներ, կարծիքներ եւ այլ եւ այլը, խնդրեմ։ Ես չէի կասկածում, որ դուք ունենալ, խնդրեմ։ Դա պետք է հնչեցվի։ Պետք է հնչեցվի այն, որ
գոնե առնվազն քաղաքական մակարդակով կարևորվել է ֆինանսավորման հարցը, այսինքն աշխատավարձների հարցը, որտեվ ոստիկանների, արտակարգ իրավիճակների ծառայությունների, միգրացիայի ծառայության աշխատակիցների աշխատարժին ուղղակի խայտառակ ձևի շատ ցածր են, այսինքն եթե մենք որակական պահանջներ ենք դնում բարեվարխության, տեխնիկական հագեցվածության, կրթության, կառավարման առումով և պատասխանատության ու հաշվետվողականության առումով, դա պետք է անպայման ամրապնդվի անհրաժեշտ, ուրեմն ֆինանսավորման չափով, հա, որտեղ իրապես բավական լուրջ, ուրեմն համակարգ է, իսկ ֆինանսավորման բանկ տեսակետից դա բավական խոցելի կդարձին, եթե դա պատշաճ չափահով է, սա ուղղակի պետք է հնչեցնել, որ դա առանց ամաչելու, առանց, չգիտեմ, ընկրկելու, որ դա իրապես լուրջ պահանջելու, որպեսզի դա որակյալ ծառայություն դառնա։ Ես շատ կարճ, այս մասին ես նաև առիթ եմ ունեցել ազգային ժողովի լսումների ժամանակ ասելու, կարծում եմ անգամ նախագծից պարզ է, որ ինքը շատ մասշտաբային փոփոխություն է, պետական կառավարման համակարգի ու 24/7 ռեժիմով գործող մի շարք ծառայությունների համար ինքը տոտալ վերակազմակերպում է։ Սա նշանակում է, որ անցումային մեզ փուլը ծայրահեղ կարևոր է լինելու այն սկզբունքները, որոնք մենք հիմա այսօր կարևորեցինք, դրանք իրապես նյութականացվեն այնպես, որ իրապես բերեն այդ արդյունավետությանը և ոչ թե ստեղծեն ավելորդ ճգնաժամեր։ Այստեղ անհրաժեշտ է լինելու մոբիլիզացիա, ուժերի, կոնստրուկտիվիզմի մոբիլիզացիա անհրաժեշտ լինելու, ու նաև շատ կարևոր է լինելու հաղորդակցությունը ծառայությունների վերից մինչև վար, որպիսի ծառայությունները հասկանան և չընկալեն սա որպես պատիժ, այլ ընկալեն հնարավորություն։ Սա շատ կարևոր է, որ բացատրված անցում լինի։ Շնորհակալ եմ։ Մենք քննարկեցինք ոստիկանությունը, ԱԵՆ-ի և միգրացիոն ծառայությունը ներքին գործերի նախարարության ներքո, ինչ կփոխի նոր համակարգ թեման։ Մեր բանախոսներն են Արփինե Սարգսյանը, Քրիստինե Գրիգորյանը և Արթուր Սակունցը։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպ։